Ողջույն Տավուշ հեռուստանկերության սիրելի հեռուստադիտողներ։ Ես ձեզ շատ էի կարոտել, երկար ժամանակ է ինչ չէինք հանդիպել, վստահ եմ, դուք էլ ինձ էիք կարոտել։ Այս անգամ որոշեցի ողջունել ձեզ Թբիլիսիի շատ հետաքրքիր օրիգինալ թանգարաններից մեկում, Գինու թանգարանում, որը բացվել է բոլորովին վերջերս։ Այս շենքում է գտնվում նաև Թբիլիսիի պատմության թանգարանը, որտեղ ցուցադրված են ազգագրական և հնագիտական կարևոր նմուշներ։ Ներկայացված Գինու տեսականին, որը միշտ հյուրասիրում են թանգարանի այցելուներին, հնար է անցնել առանց հյուրասիրության։ Ողջունում եմ Տավուշ հեռուստաընկերությանը, շնորհակալություն եմ հայտնում այցելության համար։ Այստեղ ներկայացված ցուցադրանմուշները մեր հրաշալի գործընկերոջ Միխայելի անձնական հավաքածուն է, որտեղ ներկայացված է ինչպես Թբիլիսիի պատմությունը, այնպես էլ ժամանակակից արվեստը։ Այստեղ ոչ միայն ցուցադրվում է թանգարանային նմուշներ, այլև կենդանի ստեղծագործական մթնոլորտ է դիրում։ Միխայելը վառ անհատականություն է, ինչպես տեսնում եք, նա գտել է հյուրընկալության բանաձևը, որտեղ կարևոր բաղադրիչն է արվեստը։ Ես այժմ գտնվում եմ Վրաստանի Գինու թանգարանում։ Այստեղ նույնիսկ մեկ կում գինին չի կարելի խմել առանց կենացի։ Իսկ Վրաստանում կա 3 կարևոր կենաց։ Առաջինը Աստծո համար, երկրորդը խաղաղության դեսգերորդն է կանանց։ Այստեղ Վրաստանում ընդունված է, որ յուրաքանչյուր սեղան կապչունի ուրախության թե տխրության պետք է գլխավորի թամադա, և յուրաքանչյուր ընտանիքում կա գոնե մեկ թամադա։ Թամադային ընտրում են ոչ թե իր կրթությամբ և ուսումնառությամբ, այլ ըստ իր շնորհի։ Բրում հասցելու արարողությունը այստեղ դրված է թիթ և սուր, որը փակված է, ի տարբերություն Հայաստանի մյուս մարզերի, որտեղ ընդունված է թոմիրը և թոմրի լավաշը որպես հաց, Տավուշում հացը ստանում են հիմնականում։ Ինչպես արդեն ասացի, հայկական և վրացական կենտրոնավորության մեջ կան շատ նմանություններ, ահա պիտի օրինակ է օղի թորելու սարքը։ Վստահ եմ, շատերը ձեր տատիկի և պապիկի մարանում տեսած կլինեք օղի թորելու սարք, և եթե դեռ չեք տեսել, ապա ամռանը այցելեք Տավուշ, և եթե ոչ յուրաքանչյուր երկրորդ, ապա յուրաքանչյուր երրորդ տան բախում, կտեսնեք, թե ինչպես են տատիկներն ու պապիկները օղի թորում։ Իսկ ինչ է իրենից ներկայացնում այս շենքը։ Այն կառուցվել է Վրաստանի պատմության մեջ միակ մուսուլման Ռոստոմ արքայի համար։ Սակայն արքան չի ցանկացել ապրել այստեղ, և դարեր շարունակ այն լքելուց հետո պատված է եղել ջրով։ Բոլորովին վերջերս մոտ 4-5 տարի առաջ այն չորացրել են, և դրանից հետո միայն բացահայտել պալատի անհայտ անկյունները,
որոնք նույնիսկ այսօր ուսումնասիրության կարիք ունեն։ Ամեն տուն ուներ այսպիսի ջրատար, դրանով լուծվում էր խմելու և կենցաղային ջրի հարցը։ Ջրի սեփական աղբյուր ունենալը շատ կարևոր էր 17-րդ դարում։ Թբիլիսիում սա եզակի ջրատար է, որ պահպանվել է մինչ օրս։ Ռոստոմ արքայի համար հետագայում կառուցեցին այլ տեղյակ, իսկ սա դարձավ Իջևանատուն։ Вот попробуем Карденахи. Карденахи? Карденахи, да. Карденахи. Это место про происхождение, сделано из трех кахетинки сорта винограда. Գինի մատուցելու և ըմպելու մշակույթին մեզ ծանոթացրեց Վրաստանի լավագույն սոմելիե Ջաբա Զիմիստարիշվիլին։ Թե ինչ տեսակի և որակի գինիներ կան Թբիլիսիում, նա գիտի լավագույնս։ Ջաբան տիրապետում է նաև գինու գունային փոխակերպման արվեստին, որից իհարկե չկարողացա հրաժարվել։ Ասացին, որ այստեղ կարող է լինել ոչ միայն երկնագույն գինի, այլև կանաչ գինի, և ստեղծեցին կանաչ գինի, ես հիմա կփորձեմ հասկանալ, թե ինչ համ ունի և ինչից է պատրաստված։ Շատ դժվար է բացատրել, թե ինչ համ ունի, որտեղ իրականում այն քաղցր է։ Փորձելուց հետո զգացվում է մի փոքր տտիպություն։ Мы в Грузии пьём более сухие вина, и мне очень нравятся наши грузинские amber wine, да, янтарное вино. Вообще-то знаете, да, что в мире был International Organization of Winning Wine. У них был Գինեգործական միջազգային կազմակերպությունը, որը զբաղվում է գինիների և դրանց տեսակների ուսումնասիրությամբ, ի պատիվ մեր գինեգործության ձեռքբերման, գինու 3 հիմնական գույների մեջ ավելացրել է նաև 4-րդ, սաթի կամ ավելի հայտնի յանտարային գույն։ Թբիլիսիի գինու պատմության թանգարանը հետաքրքիր տուրիստական վայրերից մեկն է, որը պետք է գրանցել պարտադիր այցելությունների ցուցակում։ Հետագայում մենք անպայման կարադառնանք ոչ պակաս հետաքրքիր և պատմական հայկական գինեգործական ավանդույթին, որը վաղուց արդեն գրավել է զբոսաշրջիկների ուշադրությունը Քինգը։ Շարունակեք հետևել մեզ և հիշեք, որ գինին պետք է վայելել և ոչ թե կարաշահել։